Իհարկե։ Բարև ձեզ։ Մոռաց։ Բարև ձեզ, մենք ընկեր Մարիամի ջոկատից ենք և այսօր հարցազրույց կվերցնենք ձեզնից։ Հարցազրույցը կվերցնեն Օթարյան Վարդուհին, Երեմյան Անահիտը, Ղարիբյան Կաթինը և Գեորգյան Նելին։ Առաջին հարց. Ո՞ր ջոկատում եք և ինչով եք զբաղվում։ Բարև ձեզ, մենք տիկին Ելենայի ջոկատից ենք։ Այսօր առաջին օրն է, դեռ ոչ մի բան չենք արել, բացի նրանից, որ նախագծային ենք քննարկել։ Որոշել ենք, որ ներկայացնելու ենք Հայաստանի մարզերը և բաշխել ենք մեր մեջ։ Ունենալու ենք ամսի 28-ին քայլարշավ դեպի թաքնված ջրվեժ, նաև խոհանոցային օր և լիքը այլ հետաքրքիր հավես բաներ։ Ինչպե՞ս կբնութագրեք ձեր նախագիծը մեկ նախադասությամբ։ Քանի որ 11-րդ դասարան եմ, կնկարագրեմ մի նախադասությամբ այսպես. առաջին անգամ, ինչպես վերջին անգամ։ Ինչո՞վ է տարբերվում ճամբարի օրերը սովորական դպրոցական օրերից։ Քանի որ սա իմ առաջին ամառային ճամբարն է, շատ ոգևորված եմ և մեծ սպասումներ ունեմ։ Ինձ թվում է տարբերվում է նրանով, որ ճամբարի ընթացքում բացի դասերից փորձում ենք, չգիտեմ, ծանոթանալ ճամբարում եղած մասնակիցների հետ, միասին շատ հավես ժամանակ անցկացնել, տարբեր ճամփորդությունների գնալ, այդքանը։